Բարև ձեզ, ձեզ հետ Ռոբերտն է։ Այսօր ես կպատմեմ գարնան մասին։ Գարնանը մենք ցանել ենք լիքը բույսեր։ Գարնանը մեր մոտիկ այգու մեջ ավոկադո ենք ցանել։ Գարնանը լիքը բույսեր են աճում։ Գարնանը եղանակը փոխվում է և տաքանում է։ Արևոտ եղանակ է և մենք շատ ժամանակ ենք անցկացնում դրսում։ Մեր բակում ծաղկել է յասամանի ծառը։ Արդեն թեթև հագուստ ենք կրում։ Արդեն բարձր-բարձր սարերից ձյունը հալվում է, և քանի որ սարերից ձյունը հալվում է, առվակներով ջուր է հոսում գետակների մեջ։ Գարնանը ծաղիկներ են ծաղկում, բայց առաջին ծաղիկը ձնծաղիկն է։ Դա շատ անուշ բույր ունի։ Բոլորին մաղթում եմ արևոտ պայծառ գարուն։ Stay tuned։